Արաբկիրի Հայորդաստան դեկորատիվ կիրառական արվեստների դասարանների մանկավարժներն ուսաները տարիներ շարունակ անթակույց հպարտությամբ են մասնակցում համահավաք ցուցահանդեսների և ստուգատեսների։ Պատանիները վստահ են, իրենց գործերը գրավում են դիտողին և վարակում լավատեսությամբ, և դա փորձառու դասատուների հետ մարակրկիտ աշխատանքի արդյունքն է։ Արհեստագործական արվեստի դասարանների պատերից ներս հաճախ անսպասելի գործեր են ծնվում, և թերևս դա է պատճառը, որ ժամանակ առ ժամանակ հարկ է լինում բացել դռները, կազմակերպել վարպետաց դասեր և խանդավառությամբ վարակել հարակից դպրոցների աշակերտներին։ Քանդակի ավագ դասարանի սաներն են, նրանք իրենց կիսատ աշխատանքներն են ավարտում հանդիսատեսի աչքի առաջ։ Քոչարին հայկական հովազը վաճառական է, որոշ փոփոխություններից հետո արդեն որպես ավարտուն գործեր կներկայանան ցուցահանդեսի այցելուներին, իսկ առայժմ գրավում են աշխատատարությամբ։ Սկսում ենք պլաստիլինից փոքր մակետից, հետո արդեն կավն ենք մշակում, իսկ հետո արդեն սկսում ենք մեծ շապով կավից քանդակել։ Սկզբից հիմքներ են։ 3 տարի է արդեն ու հաճույք եմ ստանում։ Հարմա ճիշտ ամենք մի քիչ հեռ ենք ապրում, բայց մեկ այս հաճախում եմ ամեն օր։ Երեխաները հաճախում են շատ հաճույքով, շատ լինում է, որ արդեն իրան ժամը լրանում է, բայց իրանք չեն ուզում տուն գնալ։ Երկու օրից Արաբկիրի Հայորդաստան Ամբերտ պարային անսամբլը Գերմանիայի Շտուտգարտ բազմամշակութային քաղաքում կմասնակցի հայ մշակույթի օրեր Շտուտգարտում նախագծին։ Համերգային շրջագայությունից առաջ կոլեկտիվը նույն համերգային ծրագրով հանդես եկավ նաև սեփական հարկի տակ, վարպետաց դասի հյուրերի և մասնակիցների առջև։ Շնորհակալություն մեր մայրաթոր Սուրբ Էշմիածնին՝ ի գլուխ ունենալով ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ին, որ եւ հայկական բարեգործական ընդհանուր միությանը, որ հիմնականում նրանք են մեզ հովանավորում, այն որ կարողանում ենք այս ամեն ինչը ցուցադրել եւ գործել եւ արարել։ Գերմանիայի Բադեն-Վյուրտենբերգ երկրամասի հայ համայնքի հոգևոր հովիվ Տիրատուր Քահանա Սարդարյանի նախաձեռնությամբ 2011 թվականին Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի առիթով կյանքի կոչվեց հայ մշակույթի օրեր Շտուտգարտում նախագիծը, որն աստիճանաբար վերածվեց գեղեցիկ ավանդույթի։ Ծրագրի շրջանակում ներկայացվում է հայ ժողովրդական, եկեղեցական, դասական, ինչպես նաև ջազային երաժշտություն, տեղի են ունենում միջեկեղեցական արարողություններ, գրքերի շնորհանդեսներ, դասախոսություններ, թատերական բեմադրություններ և ցուցադրվում են ֆիլմեր։ Այս տարի հայկական մշակույթի օրերը Շտուտգարտում նվիրված են Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին և կրում են «Ես օտար եի և դուք ինձ ընդունեցիք» խորագիրը։ Լիանա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք,